Փառք Տիրոջը, սիրելի Աստծո ժողովուրդ, այսօրվա տոնական օրվա համար, այսօր բոլորս ուրախ ենք, ինչի համար իրական տոնա, իրական Պենտեկոստա է, Աստված ողորմություն արել մեր եկեղեցուն։ Ուրեմն ի՞նչ է նշանակում մկրտություն։ Մկրտությունը հունարեն բապտիզո բառն է, որ նշանակում է ընկղմվել, թաղվել, սուզվել։ Եթե ջրի մկրտությունը, ջրի մեջ, եթե Սուրբ Հոգու մկրտությունը, Սուրբ Հոգու ավազանի մեջ, կարելի ասել երկնքից Տերը Սուրբ Հոգու ավազանը սենց իջեցնում է ու մարդուն ընկղմում է այդ ավազանի մեջ, եւ մարդը լցվում է Սուրբ Հոգով, մկրտվում է Սուրբ Հոգով։ Եւ ինչպես Սուրբ ջրերի տեսիլքի մասին Անդրանիկ եղբայրը ասեց, սիրելի Աստծո ժողովուրդ, ուրեմն չորս վիճակ կա։ Ջրերը մինչեւ գարշապարն էին, ջրերը մինչեւ գոտկատեղն էին, ջրերը մինչեւ ծնկերն էին, այդ երեք վիճակների մեջ եթի մկրտություն չի դեռ։ Հնարավոր է Տերը այցելություն արել մեկին, եղել է այդ ձև ճամբարում մեկին Տերը այցելել է, եկել է ոգևորված, ասել է ես մկրտված եմ, բայց պարզվում է մկրտված չի։ Այդ չորրորդ վիճակը, որ արդեն ամբողջովին ընկղմվում է ջրի մեջ, որ արդեն ինքը չի իրան կառավարում, այլ ջուրն է իրան կառավարում, ինչպես Հռոմեացիս թղթի մեջ Պողոս առաքյալն ասում է, նրանք են Աստծո որդիք, որոնք Աստծո հոգովն են վարվում, այսինքն Աստծո հոգին է իրան վարում, ջուրն էր իրան կառում, այ այդ չորրորդ վիճակը Սուրբ Հոգու մկրտությունն է։ Տերը թող օրհնի, Աստծո ողորմությունը լինի, որ այսօր ովքեր որ դեռ չեն մկրտված, իհարկե մենք վերջում եղբայրներով տեղ կտանք աղոթքին, Տերը թող օրհնի, որ լցվեն Սուրբ Հոգով։ Ի դեպ ասեմ, սիրելի եղբայրներ, քույրեր, Սուրբ Հոգու մկրտության ժամանակ, ասենք, հստակ լեզուներ են խոսում, ոչ թե ուղղակի վանկարկություններ, այլ հստակ լեզուներ։ Որպես ապացույց դուք կարող եք Գործք Առաքելոց երկրորդ գլուխ ընթերցել, այնտեղ գրված է, որ երկնքի տակի բոլոր ազգերից եկել էին հրեաները Պենտեկոստեի տոնին, էլ Հայաստանից էլ են եղել, Արտաշատի հրեաները եղել են այնտեղ, ուրեմն Հայաստանից, Պարսկաստանից, Ռուսաստանից, ամեն տեղերից հրեաներն եկել էին Պենտեկոստեի տոնին, ու ամեն մեկը լսում էր, որ այդ գալիլեացի մարդիկ, որ բոլոր գալիլեացի են, ոնց են իրանց երկրի լեզվով խոսում, հայեր են խոսում, ռուսեր են խոսում, զարմացել էին, ապշել էին, ինչի համար հստակ լեզուներ էին խոսում, վանկարկություն չի։ Եթե Աստված մարդուն լեզու է տվել, մարդը կարող է հստակ խոսալ, Սուրբ Հոգին չի կարա հստակ խոսալ, կարա չէ։ Այնպես որ Տերը թող օրհնի, Աստծո ողորմությունը լինի, որ դա զանազանենք մեկը մյուսից։ Եւ լեզուներ խոսալը դա դեռ ապացույցը չի Սուրբ Հոգու մկրտության, դա միայն արտաքին նշանն է։ Ապացույցը սուրբ կյանք ապրելն է, ինչպես քիչ առաջ Անդրանիկ եղբայրը հոգու պտղի մասին ասեց։ Ի դեպ ասեմ, դա եզակի թվով է, հոգու պտուղն է։ Այդ բոլորը մի պտուղ է, երբ որ պետք է արտահայտվում է սերը, համբերությունը, երկայնամտությունը, բարությունը, հեզությունը, հավատքը, ժուժկալությունը, որ ինչպես գրված է, այսպիսիների դեմ օրենք չկա։ Երբ որ պետք է սերը արտահայտվի, սերն է արտահայտվում, համբերությունը, համբերությունը եւ այլը։ Այսինքն, երբ որ մարդը օտար լեզուներով խոսում է եւ իր կյանքի մեջ արտահայտվում է այս հոգու պտուղը, այդ ժամանակ կարելի ասել, որ այդ մարդը Սուրբ Հոգով մկրտված է։ Բայց եթե իր կյանքը չի համապատասխանում դրան, սիրելի եղբայրներ, քույրեր, ինքը կարելի ասել, որ դա, ասենք, մկրտություն չի։ Եվ ինչպես Վարդան եղբայրն ասեց, երբ որ մարդը Սուրբ Հոգով մկրտվում է, այդ ժամանակ Աստված իրան ինչ անում, սրբացնում է, սուրբ, սրբացնում է, մաքրում է իր ախտերից, իր տկարություններից, իր կապվածություններից։ Օրինակ, երեկ էլ եղան, որ մկրտվեցին, ասենք, Սուրբ Հոգով, ասենք, նրանք, որ դեռ եկեղեցու անդամ չէին, իմ կարծիքով կախվածություններից, մեկը ծխախոտի գերի էր, մեկը չգիտեմ ինչի գերի էր, այդ բոլորից Տերը իրանց մաքրել է, փառք իր սուրբ անվանը։ Սիրելի եղբայրներ, քույրեր, Տեր Հիսուսն ասեց. «Ես եկա, որ կյանք ունենան եւ էլ ավելի ունենան»։ Սուրբ Հոգու մկրտությունը այդ էլ ավելի կյանքն է, որ էլ ավելի կյանք ունենան։ Հետո Սուրբ Հոգու մկրտությամբ մարդը դառնում է Աստծո տաճարը։ Ինչպես Առաջի Կորինթացիս 6-րդ գլխի 19-20 խոսքերի մեջ Պողոս առաքյալն ասում է. «Կամ թե չգիտեք, որ ձեր մարմինները Սուրբ Հոգու տաճար են, որ նրան Աստվածանից ունեք եւ ձերինը չեք։ Ուստի Փառաւորեցէք Աստծուն ձեր մարմնում եւ ձեր հոգումը, որովհետեւ որ երկուսն էլ Աստծունն են։ Սուրբ Հոգու մկրտությամբ մարդը դառնում է Աստծո տաճարը։ Փառք իրան։ Տերը թող օրհնի, ինքը բարձրանա, ինքը փառաւորվի։ Այսօր առավոտյան աղոթքաժողովին ես մի տեղ ընթերցեցի, որ համընկնում է այսօրվա մեր վիճակի հետ։ Ես նորից եմ ուզում ընթերցել Թվոց գրքի 11-րդ գլխի 25 խոսքից, երբ որ Աստված խոսում էր Մովսեսի հետ։ Եւ Եհովան իջաւ մի ամպով եւ նրա հետ խոսեց եւ նրա վրա եղած հոգուց առաւ եւ այն 70 ծերերի վրա դրաւ, եւ եղաւ հենց որ հոգին նրանց վրա հանգչեց, մարգարէութիւն էին եւ չդադարեցին։ Ի դեպ ասեմ, մինչեւ այս պահը, այս 2-3 օրվա մեջ 70 հոգի մկրտվել են, փառք Տիրոջը։ Փառք Տիրոջը, եղբայրներ, քույրեր, 70 հոգի մկրտվել են, եւ երկու հոգի մնացել էին բանակի մեջ, մեկի անունը Էլլադա եւ մյուսի անունը Մովդատ։ Եւ հոգին հանգչեց նրանց վրա, եւ նրանք այն գրվողներից էին, բայց խորանը չէին եկել եւ բանակում մարգարէութիւն էին անում։ Եւ մի պատանի վազեց եւ պատմեց Մովսեսին եւ ասեց. «Էլդադը եւ Մովդադը մարգարէութիւն են անում բանակում»։ Եւ Նավեի որդի Հեսուն, Մովսեսին ընտրյալ ծառան, պատասխանեց եւ ասեց. «Տեր իմ Մովսես, արգելի նրանց»։ Եւ Մովսեսը նրան ասեց. «Ինձ համար ես նախանձում, երանի թէ Եհովայի բոլոր ժողովուրդը մարգարեանային»։ Երանի թէ այս դահլիճը բոլորը մկրտվեին Սուրբ Հոգով այսօր։ Եւ Մովսեսը բանակը քաշվեցաւ, հա, ժողովուրդը մարգարեներ լինեին, եւ Եհովան իր հոգին նրանց վրա դներ, եւ Մովսեսը բանակը քաշվեցաւ ինքը եւ Իսրայելի ծերերը։ Փառք Հիսուսին, սիրելի եղբայրներ, քույրեր, ընդհանրապես ասեմ, այդ երևի այդ 70-ն էլ հիմա մեր մեջ են, չգիտեմ, համենայն դեպս այդ նոր մկրտված քույր եղբայրների վրա կրակ կա, Սուրբ Հոգու կրակ, ինչպես Պենտեկոստի օրը ասում է կրակի լեզուներ էին։ Եթե մեկը մկրտված չի, այդ նոր մկրտվածների հետ, եթե աղոթի, այդ դրա կրակը կտարածվի իր վրա էլ, ինքն էլ կմկրտվի, ինքն էլ կմկրտվի։ Օրինակ, երեկ Ակունք գյուղում որ աղոթում էինք, մի վայրկյանում, մի րոպեում 4 հոգի միանգամից մկրտվեցին։ Ասենք, որևիցե մի բան չի արվել, ուղղակի աղոթք ենք արել, 4 հոգի մկրտվեցին։ Տերը թող օգնի, սիրելի եղբայրներ, քույրեր, նորից եմ ասում, նրանք որ մկրտված են նոր, հիմա իրանց մոտ այդ կրակը բորբոքված է, երբ որ մեկը ուզում է մկրտվի, կարող է այդ նոր մկրտվածի հետ միասին աղոթեն, այդ կրակը իր վրա կտարածվի։ Այդ ձև Երևանում մի երիտասարդ քույրիկ որ մկրտվում է, իր ընկերուհին ասում է, ինչ կլինի, արի գնանք մեր տունը աղոթենք, աղոթենք, ես էլ մկրտվեմ էլի։ Գնում են այդ ընկերուհու տունը որ աղոթեն, մեկ էլ իր մերը աշխարհի գալնում, այդ անհավատ ալնում, հիմա չգիտեն ինչ անեն, ոնց բան անեն էլի, ասենք իրանց վրից ցրեն, ոնց անեն որ այդ կնիկը չխանգարի, ուղարկում են խանութ, ասում են դու գնա խանութ, չգիտեմ ես ինչ բան առ, այդ մաման հասկանում է որ սրանք իրանց ինչ որ մի բան չեն ուզում ասեն, ճանապարհին գնալուց աղոթում անեն անկեղծ, ասում են Տեր Աստված, դրանք ինչ էին ուզում, որ ինձ չթողեցին ես ուզեմ, ինձ տուր։ Հենց ճանապարհին Սուրբ Հոգով մկրտվում է ու գնում է խանութ, հայերեն չի կարող խոսա, չգիտեմ ինչ էր ասում։ Այդ խանութպանն ասում է, մարդ ինչ ես ուզում։ Հիմա երեկ որ առավոտյան աղոթքաժողովին քույրիկները մկրտվեցին, ասի խանութ չգնաք, միանգամից տուն կգնաք։ Հիմա Աստված օգնի, Աստծո օրհնությունը լինի, սիրելի եղբայրներ, քույրեր, որ իրական Պենտեկոստե լինի, իրական Պենտեկոստե, որ Սուրբ Հոգին իջնի իր վրանը տարածի սրահի վրա եւ մաքրի եկեղեցին։ Այս Պենտեկոստեն ինչի համար է սենց, որ սենց կրակով բորբոքված է։ Ես հավատում ու վստահում եմ, որ Տիրոջ երկրորդ գալուստը շատ մոտ է, Տերը իր եկեղեցին պատրաստում է հափշտակության համար։ Առաջներում սենց բան չի եղել, բայց հիմա կա, դա ոչ մի մարդուց կախված չի, ոչ մեկ դա ոչ մտածել է, ոչ օրինել է, այլ դա Սուրբ Հոգու գործն է, եւ Տերը իր եկեղեցին պատրաստում է հափշտակության։ Աստված օրհնի, որ հիմա մի երգ երգենք, երգից հետո եթե հոգսեր կան էլի բերեն, եւ հովիվ եղբայրներով, բոլոր հովիվ եղբայրները, էլ առանձին չասեմ, Վարդան Պարսացի եւ այլ, բոլոր հովիվ եղբայրներով բարձրանան վերեւ, միասին աղոթք անենք ժողովրդի համար, Տերը թող օրհնի, Սուրբ Հոգու ամպը իջնի եւ ամենքին ընկղմի Սուրբ Հոգու ավազանի մեջ եւ եկեղեցին մաքրազարդի, սրբացնի, իր պարգևներով զարդարի եւ պատրաստի իր փառաւոր երկրորդ գալուստին։ Ամեն։